Մարզ ղեկավարը հյուրեր խնամատար ընտանիքում արդեն 10 ամիս է Վանաձորի բնակչուհի Գանե Հոփյանի խնամատար ընտանիքում են բնակվում ու դաստիարակվում քույրեր Սուզանա և Հայկուշ Մուրադյանները։ Սուզանան իր խնամատար ընտանիքում առաջին ծննդյան տարեդարձն է տոնում։ Մարզի ղեկավարն անձամբ է շնորհավորում աղջկա 15-ամյակը։ Նրանք 2013-ից առանց ծնողական խնամքի մնալով ապաստան էին գտել մանկատանը, բայց ամիսներ առաջ Աստծո կամոք հայտնվեցին իրենց անսահման սիրող ջերմությամբ շրջապատված տատիկի, պապիկի ու հոր և մոր խնամքի ներքո։ Ես եկա, ընտանիքիս հետ խոսեցինք, որոշեցինք, որ մենք կվերցնենք, պատրաստ ենք դառնալ խնամատար ընտանիք։ Դարձել են մեզ շատ հարազատ, չգիտեմ, մցոր իմ հարազատ երեխեք նլնեն։ Արթուր Նալբանդյանը Մարզպետանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ, Սասուն Խեչումյանի Մարզպետանի աշխատակիցների ուղեկցությամբ տոնական սեղանի շուրջ մաղթանքներ հղեց հոբելիարին։ Շատ լավ։ Իրանց ամեն մի շունչ, ամեն մի բան, ուզում ես զգաս, մի բանով ոնց պետք է անես, մի բանով օգնես։ Ամառը եկել ենք, դե տենց ուշ չկար ու չիջացնենք լիճը այնտեղ, նավակով, բանով զբոսանք եւ այլ եւ այլ։ Հիմա էլ սա նույնն է, ամբողջ ձմեռը գնացենք և սահնակով, և դահուկներով, և ծնագնդիով, հետները ես փոքրացել։ Մարզպետի գլխավոր մաղթանքն անսահման երջանկությունն է և որ նրա բոլոր երազանքներն իրականություն դառնան, ինքն էլ իր հերթին պատրաստակամություն հայտնեց աջակցել երեխաների ապագայի հարցում։ Նա շնորհակալություն հայտնեց խնամատար ընտանիքի բոլոր անդամներին երեխաների համար հոգատարության, ջերմության մտնոլորտ ու ընտանեկան անկյունում սիրով ապահովելու համար։ Ուզում եմ ձեզ վստահեցնեմ, որ մենք ամեն ինչ անելու ենք, որ միշտ ընտանիքի կողքին լինենք։ Հնարավոր բոլոր միջոցները օգտագործելու ենք, որպեսզի դուք այս կարևոր հարցում մենակ ձեզ չզգաք, զգաք նաև Մարզպետանի հոգատարությունը, և երեխեքին վստահեցնում ենք, որ իրոք մեր Մարզպետանի բաժինը, ընդհանուր Մարզպետանը ամեն ինչ անելու է, որ այս ճիշտ մարդկային նորմալ հարաբերությունները պահպանվեն։ Ճիշտ է, մենք յուրաքանչյուրս մեր գործն ենք անում, բայց երբ որ գործը պատվով ես անում, սիրով ես անում, դա արդեն այլ մակարդակի վրա է ստացվում։ Հայաստանի Հանրապետությունում մենք ընդհանրապես ունենք 25 ընտանիք, խոսքը խնամատար ընտանիքների մասին է, որից 3-ը Լոռու մարզում է։ Բայց հաշվի առնելով, որ պետական քաղաքականությունը միտված է հաստատությունների վերակազմավորման և արդյունքում երեխաների ամենակարևոր իրավունքը ընտանիքում ապրելու, ասենց ասել պետության կողմից հարգում է, և ընտանիքները երեխաները հիմնականում պետք է վերակազմավորման արդյունքում տեղափոխվեն ընտանիքներ, հավանաբար Լոռու մարզում թիվը մի քիչ ավելի կավելանա, որովհետև մենք ունենք համապատասխան հաստատությունները։ Ամեն դեպքում բոլորիս նպատակը նա է, որ երեխան ապրի ընտանիքում, բոլորիս նպատակը նա է, որ երեխան ստանա ընտանեկան ջերմություն։ Արթուր Նալբանդյանը հոբելիարին տարեդարձի արթիվ ծաղկեփուչ և դրամական պարգև հանձնեց, խոստանալով դարձյալ հյուր գալ և ամեն տարի տարեդարձի առաջին հյուրերից մեկը լինել։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։